50-ից ավելի գրող Հայաստանից, Ռուսաստանից, Լեհաստանից, Իտալիայից, Գերմանիայից, Հունաստանից կմասնակցի գրքի Երևանյան միջազգային 6-րդ փառատոնին։ Ներկայացված կլինի մոտ 40 հրատարակչություն, միջոցառումները կմեկնարկեն մայիսի 25-ին։ Գրականությունը կրթական ծրագրի անբաժանելի ու կարևորագույն մասերից է, և շատ կարևորում եմ, որ գրքի Երևանյան փառատոնը լինի նաև մեր դպրոցականների ու ուսանողների համար ամենահաճախելի վայրերից մեկը։ Այս տարի կարծես մեր փառատոնը համընկնում է Վերջին զանգի արարողությունների հետ, և ինչու ոչ, շատ հետաքրքիր կլինի նաև վերջին զանգը անցկացնել գրքի փառատոնը, նույնպես մտցնելով այցելության ծրագիր։ Գրքի Երևանյան փառատոնը նախարարության ամենախոշոր ծրագիրն է, որին այս տարի աջակցում է նաև Երևանի քաղաքապետարանը։ Այս 2-3 օրերի ընթացքում վստահ եմ, որ գրքասերների համար սա մի մեծ տոն է լինելու, և մեկ հարկի տակ հավաքելով հրատարակիչներին, գրքասերներին, այն կարգախոսը, որի մասին խոսեցիք, իրականություն է դառնում, այսինքն քաղաքը կարդում է, և մենք շարունակում ենք առաջ մղել այդ կարգախոսը։ Ավինյանի խոսքով քաղաքապետարանը շարունակելու է աջակցել գրքի հանրահարչակմանը։ Այս տարի մենք շարունակում ենք գրադարանային ֆոնդերը համալրել նոր գրականությամբ, և թվայնացնում ենք նաև գրադարանների աշխատանքը, և առհասարակ մեր կարծիքով մեր քաղաքի նկատմամբ վերաբերմունքը սկսվում են հենց այն անհատից, որը որ պետք է վերափոխվի։ Այս տարի գրքի փառատոնին նախատեսված է ավելի քան 20 միջոցառում, այդ թվում գրքի տոնավաճառ։ 3 օր շարունակ ուղիղ կեսօրից ժամը 12-ից մինչև 3-ոյան 9-ը սպասվում են գրքի շնորհանդեսներ, պանելային զրույցներ, գրական երաժշտական վաթլ, համերգային հատված, և իհարկե հանդիպում գրողների հետ, հայ և արտասահմանյան, այնպիսի անվանի գրողների հետ, ինչպիսիք են Արամ Պաչյան, Մարիամ Պետրոսյան, Տատյանա Տալստայան, իտալացի բանաստեղծ Կլաուդիո Պոցանին։ Գրքի Երևանյան միջազգային 6-րդ փառատոնը կհյուրընկալեն Մայր թատրոնն ու Խաչատուր Աբովյանի տուն-թանգարանը։ Ըստ նախնական կանխատեսումների փառատոնին մոտ 15,000 մարդ է մասնակցելու։ Ես ուրախ եմ, որ գրքի մեծարման օրը այլևս միայն գիրք նվիրելու օրը չէ, սա հրաշալի հնարավորություն է ընթերցող գրող, հրատարակիչ, թանգարան և առհասարակ ընթերցասերների այս շղթայական կապը ապահովելու։ Գրքի Երևանյան փառատոնի ավարտին կլինի գրական մրցանակաբաշխություն, մրցանակներ կհանձնվեն արձակ, պոեզիա, դրամատուրգիա և մանկապատանեկան գրականություն անվանակարգերում։ Հաջորդ տարի նախարարությունը մտադիր է գրքի ամենամեծ տոնն անցկացնել մարզերում։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։